Տեսեք, Արցախյան խնդիրը դա ոչ միայն հայ ժողովրդի կամ հայ ազգի իրավունքների արգասիքն էր կամ իրավունքների իրականացման, հա, շատ վառ օրինակ էր, այլ Արցախը ինքը արդեն իսկ մենք հասկանում ենք, վահան էր, որը թույլ չէր տալիս իրագործվի թուրքական էքսպանսիոնիստական ծրագիրը, որը իր մեջ նախատեսում էր մեծ Թուրքիա եւ նախատեսում է միջալոց մեծ Թուրքիայի ձևավորում Ադրիատիկ ծովից մինչեւ Չինաստանի սահման։ Պատկերացնում եք, իզուր չէ, որ Արցախյան հակամարտության ամբողջ ընթացքում, օրինակ, Չինաստանը, որը կարծես թե մեզնից շատ հեռու է, բայց ինքը երբեք հակահայկական քայլեր չի արել, ասեմ ավելին, կային տվյալներ, որ նույնիսկ զենքի վաճառքի հետ կապված Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ինքը բավականին լուրջ խնդիրներ ուներ, իսկ չէր վաճառում զենք։